Կինոյի զարմանահրաշ աշխարհը։ Աշխարհ, որ դու փորձում ես ոչ միայն ինքնադրսևորվել, այլև փնտրել ու ի վերջո գտնել դարձյալ քեզ, քո խոհը, քո զգացմունքը, քո երազը, քո բոլոր տարիների չիրականացած ցանկությունները, ու այն մեծ գաղտնիքը, որը չգիտես ինչու մանկությունից հուզել է քեզ ու հանգիստ չի տալիս մինչև այսօր։ Վիգեն Չալդրանյան. Կինոն ինձ համար քո լրությունը հնչեցնելու միջոց է։ Առօրյա կյանքում կուտակված բարերը խոսքի վերածելու միջոց է։ Կինոն դա քո և արտաքին աշխարհի ներդաշնակության որոնման ճանապարհի դուրս գալու միջոց է։ Եվ վերջո կինոն դա երկխոսություն է, երբ դու բացարձակ անկեղծ ես, իսկ առօրյա կյանքում միշտ չի, որ դու անկեղծ ես։ Կինոն ինձ համար դա, ես չգիտեմ, 3 տարին մեկ եմ անում, կամ տարին մեկ, կամ 5 տարին մեկ, մեծ ֆիլմերի մասին է խոսքը, ուրեմն դա միջոց է այն կուտակումները փորձել բացարձակ անկեղծ լինել և լինել մերկ, ինչպես ասենք, արևի տակ անմարդաբնակ կղզում։ Մենք բոլորս էլ սիրում ենք կինոն, և ամեն մի սերունդ այդ արվեստի իր սեփական ընկալումն ունի, քանզի կինոն միշտ էլ ուրույն ձևով է ազդել հանդիսատեսի վրա, ու դրանից երբեք չի կորել նրա հմայքն ու գրավչությունը։ Կինոն արվեստներից ամենաբարդն է, ամենահետաքրքիրն է, նա ունի իր թույլ և ուժեղ կողմերը, որովհետև ցավոք սրտի կինոն միայն արվեստ չէ, կինոն դա արվեստ է գումարած տեխնոլոգիաներ, նոր տեխնիկա և այլն, սակայն կազմվելով ուրեմն տարբեր արվեստներից, սակայն պետք է ասեմ, որ նրա առավելությունը նա է, որ կինոն ոչ մի կապ չունի մյուս արվեստների հետ, մանավանդ գրականության հետ։ Դրապես կինոն նման է հարսանյաց տեսին, որտեղ հարսի և տեսայի շուրջ հավաքված են շատ ու շատ մարդիկ, բազմություն, սակայն այդ օրը նրանք միևնույն է միայնակ են։ Այնպես ինչպես նրանք են երջանիկ, ոչ մեկ երջանիկ չի։ Այն վախերը, որ նրանց մեջ կա, որ ընտանիք են ստեղծում, ոչ մեկի մեջ չկա։ Մնացած եկել են, որպես այդ ծեսը իրականացնեն, այ երաժշտություն, թատրոն, գրականություն, ֆոտո և մնացած արվեստների այս ուրեմն խտացումն է կինոն, բայց այնուամենայնիվ կինոն բոլորովին ուրիշ բան է և շատ դժվար բացատրելի բան է, ինչ այլոց ասեմ, կինո ռեժիսուրան, որտեղ շատ հեշտ կարելի է բացատրել ինչ բան է երաժշտահանի, կոմպոզիտորի գործը, նկարչի գործը և այլն, բայց ինչ բան է կինո բեմադրիչ, սպառիչ պատասխան դժվար է տալ, որտեղ այդ առումով ես մինչև հիմա դժվարանում եմ ասել, ընդհանրապես ես տիրապետում եմ իմ մասնագիտությանը, թե ոչ, որտեղ ամեն ֆիլմ նկարելուց ինձ թվում է, որ ես զրոյից նորից սկսում եմ տիրապետել այդ մասնագիտությանը, և այդ առումով ես չգիտեմ, դա ընդհանրապես մասնագիտություն է, փեշակ է, թե ոչ, դժվարանում եմ ասել։ Ասում են յուրաքանչյուր արվեստագետ իր կախարդական երազանքն ունի արվեստում, որի հետևից էլ գնում է ու գնում, ինչ է որոնում նա այդպես ինքնամոռաց, որ չի գտնում այդպես էլ, գուցե հենց ինքն իրեն, որն էլ իր ամենամեծ երազանքն է իրականում։ Ամեն տարիք ունի իր երազանքների չափանիշները, կամ ընդհանրապես երազանք է, թե երազանք չէ։ Ես հիմա մի տարիքում եմ, որ երազանք չունեմ, իմ միակ երազանքն է միշտ լինել ստեղծագործական պրոցեսում, չլինել առօրյայի մեջ, առօրյան ինձ ուղղակի սպանում է, ուրեմն մնացած երազանքները հավանաբար այդ մի կարևոր երազանքի մեջ ներդաշնակված են, եթե ես լինեմ ստեղծագործական պրոցեսում, իսկ ստեղծագործական պրոցեսում դու միշտ ես, ես նկատի ունեմ շատ կոնկրետ, արդեն երբ բղավում ես այդ մոգական բառը մատոր և ֆիլմը սկսվում է
հարտադրվել, նկարահանվել, ես կուզենայի, որ միջև խորցերություն լինեի այդ պրոցեսի մեջ, որովհետև անկեղծ ասեմ, ես դեռ պատրաստ չեմ, որևէ մահկանացու պիտի պատրաստին իր բոլոր փուլերին։ Ես կարծես թե գիտակցաբար չեմ ուզում պատրաստվել, որ ինձ էլ մի օր պիտի գա այդ օրը, ծերություն, էներգիայի պակաս, ուժերի պակաս, և դու չես կարող զբաղվել կինոյով, որովհետև կինոն նաև ֆիզիկական ուժը պահանջում։ Նկարչի գործը, գրողի գործը մի քիչ ուրիշ է, մինչև խորցերություն դու կարող ես գործը թուղթ և գրչի հետ կամ կտավի ու վրցնի, բայց կինոն չէ, կինոն դա ահռելի բազմություն է, կինոն դա ուրեմն դեկորացիա է, դերասան է, մեծ ուրեմն խումբ է, տեխնիկա և այն և այն, ուրեմն դրա համար պետք են և էներգիա և ուժ, բայց ես դեռևս չեմ մտածում դրա մասին և ուզում եմ հավատալ, որ դեռ երկար ես կլինեմ ստեղծագործական պրոցեսում, որովհետև դա իմ ներդաշնակ վիճակն է։ Երբեմն թվում է, որ նկարահանման հրապարակում ստեղծագործող ռեժիսորն ամեն ինչ է, ամենակարող, ամենաիմաստուն և ամենաճշմարիտ մարդը։ Հետաքրքիր է, կա իսկապես այդպիսի մի զգացողություն հենց իր, ռեժիսորի ներսում։ Ես հիմա կոկետություն չեմ անի, որ ասեմ ոչ, այո, կա, կա։ Ես վերջերս մի շատ դարքիր անեկդոտային ասույթ լսեցի, Ֆրանսիայից եկած մի խումբ էր Ելենա Բրուկի ներկայացման ժամանակ, ես դահլիճում էի և բեմից դերասանը նման մի բան ասեց, ասեց, ինչով է տարբերվում կինոռեժիսորը Աստծուց, Աստված իրան կինոռեժիսորի տեղ չի դնում, ու դահլիճը հրհրաց, բայց չգիտես ինչ բոլորը շուրջ եկան դեպի ինձ, որտեղ միակ կինոռեժիսորը դահլիճը, ուրեմն ես էի, ով որ ճանաչում էր, ուրեմն նայեցին, ես էլ ուրեմն ժպիտով պատասխանեցի նրանց, որ հավանաբար այո, դա ոչ թե գալիս է ռեժիսորի մեծամտությունից, պարզապես գործի բնույթն է այդպես, որովհետև դու պիտի տիրապետես քո էներգետիկան, պիտի իշխի թագավորի նկարահանման հրապարակում, նկարահանումից հետո բոլորովին ուրիշ բան է, որովհետև ես երբեմն աշխատում եմ ավելի հաճախ, երբեմն չէ, շատ հաճախ եմ աշխատում ընկեր դերասանների հետ, բայց նկարահանման հրապարակում հարաբերությունները մի քիչ ուրիշ են, և պիտի քո էներգետիկան, քո դաշտը պիտի թագավորի իշխի բոլորի վրա, որովհետև ի վերջո կինոն դա մի ձեռագիր է։ Այդ առումով ես հազարավոր անգամներ այս միտքը արտահայտել եմ, որ գաղտնիք չէ, որ ասեմ, ես իմ ֆիլմերում լինում եմ և նկարիչ, և պրոդյուսեր, և սցենարի հեղինակ, և այլն, բոլոր իմ այդ մասնագետ իպոստասները, այսինքն դրսևորումները ենթարկվում են կինոռեժիսոր Վիգեն Չալդրանյանին, այսինքն առաջնահերթ նա է, այսինքն սցենարիստը կարող է ենթարկվել ռեժիսուրային, որտև կինոն դա նախև առաջ ռեժիսուրա է, և հետո իհարկե մնացած ամենակարևոր բաները, դա դերասանն է, որ ինձ համար երևի ամենակարևորն է, ամենակարևորը, որտև ես պաշտում եմ դերասանին, և ես մի անգամ կասեմ, որ շատ-շատ անգամներ եմ ասել, ինձ համար լավագույն ռեժիսորը նա է, երբ նա ձուլված է դերասանների մեջ, երբ երկու բաժակ թե է դրված, մեկի մեջ շաքար կա, քաղցր է, բայց հալչել է արդեն, մյուսը անհամ է, այ ոչինչով չեն տարբերվում իրարից, այ ռեժիսորան այդ շաքարի պես պետք է կարողանա տարածվի, հալչի իր էներգետիկան և դերասանի միջոցով, մյուս արտահայտչա միջոցների օգնությամբ քո ռեժիսորան, հենց սա էր, որ ես սկսեցի խոսքս, այս առումով շատ դժվար է բացատրել, որն է ռեժիսուրը։ Իսկ այդ ամենակարողի ինքնազգացողությունը չի բերում արդյոք իր հետ սեփական անձի գերագնահատման կամ ինքնասիրահարվածության զգացողություն։ Չկա արդյոք քեզ բոլորից վեր դասելու կամ բոլորին վերևից նայելու վտանգ նաև։ Չէ, եթե դու քո բնությամբ ինքնասիրահարված չես։ Կինոյում ես սիրահարված եմ կինոյին, ոչ թե ինձ, ոչ թե ռեժիսորին,
Այսինքն ես դեպքում նկարարման հրապարակում կամ մեկը, որը բոլորից շատ է սիրում ես գործը և բոլորից լավ գիտի, թե ուր է տանում ես կինոն, ռեժիսորից լավ ոչ մեկ չի կարող ունենալ, նույնիսկ սցենարիստը, որը կարծես թե հիմքն է կինոյի, հիմքում ընկած է սցենարը, գրական նյութը, բայց ռեժիսորը գիտի, թե ուր է հասնելու, այս կետից որ կետը պիտի հասնի միջև ֆինալ։ Ուրեմն այս դեպքում հրաշալի է, երբ ռեժիսորը սիրահարված է կինոին և վարակում այդ սիրով մյուսներին, բայց շատ բատ է, երբ որ այդ սերը, այստեղ Ստանիսլավսկու խոսքերն են, չէ, պիտի հիշենք, սիրեք արվեստը ձեր մեջ, այլ ոչ թե ձեզ արվեստում։ Ցավոք սրտի կա, այդ կարծրատիպը մենք ունենք, ընդհանրապես ինքնասիրահարված արվեստագետի կերպարը և մանավանդ ռեժիսորների, որոնք այդ կարծրատիպը միշտ աչքի առաջ է, երբ ասում են կինոռեժիսոր, դա ուրեմն բարձր գորացող, մատթափ տվող և ուրեմն տարբեր-տարբեր իր կեցվածքի մեջ այս դրսևորումներում, որոնք նենց ասենք մեծամիտ մարդու տպավորություն է թվում։ Միշտ չի այդպես և պիտի ասեմ, որ համաշխարհային կինոյի դասականները շատ հասարակ մարդիկ էին, այդ մեծ համադրություն նրանց մեջ չկար և կան բեմադրիչներ, որոնք շատ սուս ու փուս են անցկացնում այդ ամենը։ Կախում ունի, թե ուրեմն ինչ իմաստության են հասել, հասկացնակ ռեժիսորներին ուրեմն թվում է, որ բարձր գոռալ մատոր և ազդել մյուսների վրա կինոն կլինի, չէ, այդպես չի, երբեմն կինոն լրության մեջ են է ստեղծում։ Ֆեդերիկո Ֆելինիի խոստովանությամբ կինոն իր համար խաղալիք է, ուր ինքն անկաշկանդ ու ազատ խաղ է անում, ընդամենը, և ընդհանրապես ամեն մի արվեստագետ իր սեփական ընկալումն ունի այն աշխարհի, որը կոչվում է կինո։Կինոն ինձ համար ինքնադաստիարակման մի պրոցես է, որովհետև Ֆելինին նաև ասում էր, որ եթե նույնիսկ ձկան մասին ես ֆիլմ անեմ, միևնույն է դա իմ մասին է լինելու։ Վերջերս մի հավաք եղավ կինեմատոգրաֆիստների կամերային տանը, մոտորերս պիտի ցուցադրեն հարարատ հեռուստաընկերությամբ, հեռուստաընկերության ալիքով, այնտեղ հիշում եմ ելույթներից մեկը, որ ասեցին այսօր մեր կինոբեմադրիչների, եթե մատը ասենք փուշ մտավ, իրանք այդ իրանց ցավի մասին են խոսում, դրա մեջ կա ճշմարտություն, այսինքն դա հեգնանքով էր ասված, որտեվ եթե ռեժիսորի մատը չցավաց, նա եթե ցավ չեղավ, ֆիլմ չես անի, բայց երբեմն ճիշտ էր ասում, որ այդ ցավը մենակ իրենն է, բայց երբ այդ ցավը դառնում է համընդհանուր մի ամբողջ սերնդի ցավ և դու արտահայտում ես քո հավաքական սերնդի հավաքական կերպարը այդ ցավի միջոցով և այդ ցավը զգում են նաև մյուսները, ուրեմն այդտեղ կատարվում է այն հրաշքը, որը կոչվում է անհատական արվեստից, անհատականից դուրս է գալիս համընդհանուր, այսինքն սկսում է հուզել հանդիսատեսին։ Ինձ համար կինոն հենց դա է, այսինքն երբ դու խոսում ես քո անհատական այդ մատի ցավի, սրտի ցավի, գլխի ցավի, հոգու ցավի, ու երբ դու հասկանում ես, որ այդ ցավը միայն քոնը չէ, որովհետև դու ապրում ես ի վերջո մի համակարգում, որտեղ ոչ միայն դրսի մարդկանց է դա հուզում, այլ նաև քեզ, որովհետև դու միևնույն այս հանրակացարանում ապրող մեկն ես, պարզապես երբեմն մի քանի տարին, ասենք 3 տարի մեկ դու փորձում ես վեր կանգնել և խոսել այս բառերը խոսքի վերածել։ Ոմանք կինոարվեստում հակված են զգայական դրսևորման, ոմանք խոհական կամ ինտելեկտուալ, սակայն բոլոր ճանապարհներն էլ տանում են դեպի իրենց ներսի աշխարհը։ Գիտեք, սովորաբար ասում են, արվեստագետն է հարցնում, նա չի պատասխանում, ինքն է հարցեր տալիս, այսօրվա մեր ֆորմատը փոխվել է, որտեղ երբեմն, ես դրա համար միշտ խուսափում եմ ինտերվյուներից, հարցազրույցներից, բայց երբեմն լինում է, երբեմն լինում է, չի գիտեմ ինչի, գուցե ձեր ձայնը վստահություն ներշնչեց, երբ երեք զանգարեցիք և այսօր մենք որոշեցինք իրար հետ նստել հարցազրույցի, որովհետև վերջին տարիները ես ավելի շատ գործ եմ անում, քան խոսում։
Ժամանակն ափսոս պիտի գործանել։ Իսկ այդ մասնագիտությունը, որը խոսալու հետ է կապված, նրանք են լրել եւ այսօր ինչ-որ շատ անհասկանալի է, այնպես որ ես չեմ կարող ասել իմ կինոն ինչ է։ Իմ կինոն իմ անկեղծությունն է, թե դա պոետիկ է, թե պրոզաիկ է, թե խոհական է, թե քաղաքական է, թե էզոտերիկ է, թե սիմվոլիկ է, դա ինձ քիչ է հուզում, դա պիտի հուզի տեսաբաններին։ Ինչ է գեղագիտությունը արվեստում, որտեղից է այն գալիս, ինչպես է արտահայտվում եւ ինչ է տալիս խոշոր հաշվով իրեն, հեղինակին։ Չէ՞ որ դա էլ է իր ինքնադրսևորման ու արարման մասը կազմում իսկապես։ Գեղագիտությունը գալիս է քո էությունից, ճաշակները գալիս մարդու էությունից, ծնունդ եւ դաստիարակություն։ Թե ինչ ես տեսել, ինչ պաշար ունես դու մանկության տարիներից, ինչն է քեզ սնել, որտեղից ես սերում դու ի վերջո, նաև գենետիկան է, և քո դաստիարակությունը, և կրթությունը, և այլն։ Մանկուց ես նույնիսկ արդեն չեմ էլ հիշում, որովհետև ես միայն հիշում եմ, որ իմ ամբողջ մանկությունը մեր տանը կար մանկական թատրոն, ընտանեկան թատրոն, մայրս տիկնիկային ներկայացումներ էր, ուրեմն պատրաստում, վարակույրը բացվում էր, ես ու եղբայրս, մենք մեծացել ենք այդ մթնոլորտում։ Ես չեմ հիշում 2-3 տարի, երբ օպերայում լսեցի, թե ինչ արվեստ է դա, Սունդուկյանի թատրոնում լսեցի դերասանի դրամատիկ խոսքը, Կրկեսում տեսա հրաշքներ, ուրեմն այս ամենը հավանաբար ձևավորում ենք գեղագիտությունը, որից հետո սկսեցի նկարել ու հետաքրքրվել համաշխարհային կերպարվեստով, համայվեցի, չգիտեմ, շատ փոքր հասակում դեռևս, որ գուցե այն ժամանակ դեռ այդ հեղինակները չկային, բայց ինձ շատ հարկեր էր, ինչ բան է Պիկասո, որից ես ոչինչ չէի հասկանում, որտեղ մանկապարտեզում մենք նկարում էինք մարդու աչքը 2 հատ, հանկարծ Պիկասոյի մոտ 3 հատ եւ այլն։ Հետաքրքրությունները տանում են դեպի դա և դու սկսում ես քո անհատակարությունը ձևավորվել, Շագալ, Պիկասո, Վազարելի, հետո Դալի, հետո ուրիշ ուրիշ, իսկ հետո արդեն ավելի գիտակցական շրջանում Լեոնարդո, Ռաֆայել, Ջոտո, Ջորջոնե, Վերոնեզե, այսինքն այս ամենը մարդը միանգամից չի ծնվում, մարդը ֆիզիկապես է միանգամից ծնվում, ասում են մի ճիչով, չէ, բայց հետո նրա ծնունդը երկար տարիներ, այսինքն նրա անհատականության ծնունդը շատ երկարաձիգ տասնամյակներ է տևում, և կարծում եմ մինչև վերջը պիտի շարունակվի։ Արվեստն ու կյանքը նման թե տարբեր իրողություններ են, և ինչ փոխկապակցվածություն կա նրանց մեջ իրականում։ Այդ ինչ արվեստ։ Արվեստ կա, որ կյանքի հետ ընդհանրապես կապ չունի։ Արվեստ կա, որ հիմքում ընկած է կյանքը, և արվեստ կա, որ դու վերցնում ես կյանքի այն լույսը, որը բոլորը տեսնում են, բայց չեն կարողանում ձևավորել, ամփոփել մի խոսքի մեջ, նորից ուզում եմ վերադառնալ այդ խոսքի, ամեն դեպքում կյանքն է հիմքում ընկած, բայց երբեմն դու բաներ ես տեսնում, որը կյանքի հետ ոչ մի կապ չունի, և չգիտեմ, շատ տարբեր սիրիալները, որ նայում են կյանքի հետ կապ ունի, ասում են շատ կյանքային կինո է, չէ, բայց այդպես չի, որտեվ իսկական արվեստում չկա այդ սահմանագիծը, վաղուց ինձ համար չկա լավ մարդ և վատ մարդ, ինձ համար կա հետաքրքիր և անհետաքրքիր մարդ, կա հետաքրքիր կինո և անհետաքրքիր կինո, լավ ու վատը այդ չափանիշները արդեն երևի ինչ-որ մի շրջան է գալիս, որ արդեն հետաքրքիր չեն դառնում, միանշանակ սև սպիտակ բաները, կատեգորիաները ինձ համար հետաքրքիր չեն, ինձ համար հետաքրքիր չէ հայերեն ասել, ասած ինչ բան հայերեն ասել, այն որ կենացներով հայրենիքը գովերգում եմ այլն, ինձ համար այսօր մեր երկրի լավ մասնագետը, որը լավ մասնագետը, ինձ համար ամենամեծ հայրենասերն է, այն մարդը, որ իր իսկական տեղում է, ինձ համար ամենամեծ հայրենասերն է։ Սերը միշտ էլ իր առանձնահատուկ նշանակությունն է ունեցել մեր կյանքում,
այն շատ բազմաշերտ է ու շատ բազմաբնույթ, եւ արվեստում ու կյանքում էլ չափազանց կենսական ու ցանկալի։ Շատ կարևոր է, երբ տղամարդ է սիրահարված իր մասնագիտությանը։ Այդ առումով ես ասենք իմ արու զավակներին միշտ ասում եմ, այնպիսի մասնագիտություն ընտրեք, որտեղ տղամարդու երջանկությունը, նրա պես երջանկության բանաձևը շատ, ուրեմն, տարածական է, շատ բացատրություններ կան, բայց երկուսը հաստատ, երբ դու ունես սիրած կին, սիրած ընտանիք, զավակներ եւ երկրորդ ամենակարևորը սիրած մասնագիտություն, որտեվ այս երկուսը շատ տարբեր բաներ են, բայց մեկը մյուսի հետ կապ ունեցող եւ որոնք գալիս են լիարժեք դարձնելու մարդու երջանկությունը։ Կյանքն էլ ինչ որտեղ կինո է երևի, սակայն մի տարբերությամբ միայն, այստեղ ավաղ դու ես նրա ռեժիսորը, վերջինս շատ ավելի բարձր է ու անհասանելի, դժվար չէ համակերպվել դրան։ Շատ դժվար է, շատ, որովհետև այդ առումով նաև ասեմ, ինձ դժվար է ընդհանրապես, ես սովորական կինո հանդիսատես չեմ, երբեմն ես ասում եմ ինչ երջանիկ այն հանդիսատեսը, որը կարող է գա, հուզվի, լաց լինի, չգիտեմ, այնտեղ իր էմոցիաների մի ամբողջ վերևայրումներ կատարվի և ուրեմն գնատուն հանգիստ քնի։ Ես միևնույնն է, որևէ ֆիլմ նայում եմ նաև իմ մասնագիտության կոնտեքստով, իմ պրիզմայով, և նույնը կյանքը, կյանքին ես նայում, որովհետև երբեմն դու վերապրում ես բաներ, որոնք փորձում ես միանգամից շրջանակին, էկրանին տեսնել, սցենարի մեջ տեսնել, և մանավանդ երբ կյանքի ռեժիսորը դու ես, այստեղ շատ դժվար է լինում, շատ դժվար։ Ես առաջին մասնագիտությունս դերասան է, գիտեք, որ ես հիմնականում իմ ֆիլմերում եմ նկարահանվում, որի համար միշտ ինձ, ուրեմն, կարկոցում են, շատերը համաձայն են, շատերը ոչ, բայց մի քանի փորձ եղել է, որ ասենք ուրիշ ռեժիսորի մոտ նկարվես, ամեն կերպ ես ինձ զսպել են, որ դու մոռացի, դու ռեժիսոր ես, դու դերասան ես, դու պետք է ենթարկվես, երազում եմ նկարվել այն ռեժիսորի մոտ, որի մոտ ես կդառնամ երեխա, ուսանող, եւ այս հենց բերանս բաց կլսեմ նրա բոլոր բաները, դա նրանից չի, որ չկան, պարզապես ես շատ եմ ասում, հիմա էլ շատ կուզեմ խաղալ նման ռեժիսորի մոտ, որ ենթարկվեմ, այնպես ինչպես ասենք իմ նկարահանման հրապարակում, ոչ թե ես այդպիսի ուրեմն խիստ եւ տենց տիրան եմ, որ ինձ ենթարկվում եմ, պարզապես գործուբերումով այդպես է, որտեղ արդյունքը կստանաս, երբ որ անվերապահորեն դերասանը վստահում է ռեժիսորին, այստեղ է միայն արդյունքը լինում։ Ուրեմն երբեմն կյանքում ինձ համար շատ դժվար է լինում, երբ երկրի ռեժիսուրան, դրսի ռեժիսուրան, միայն քո երկրին չի վերաբերվում, դա ամբողջ աշխարհին է վերաբերվում, այդտեղ դու մտածում ես, այ ես այսպիսի ռեժիսուրական էի, բայց դա քեզ տրված չի, քեզ տրված է միայն քո կինոն, քո նկարանման հրապարակը գնա, և այնտեղ քո ռեժիսուրան ծավալի, դժվար լինում։